Պարոն Խաչատրյան, ձեր տեսակետն եմ ուզում հարցնել, արդյոք Ալիևը Երևանից հնչող հայտարարություններին այսպես ընդառաջ կգնա եւ օր առաջ կստորագրի խաղաղության պայմանագիրը։ Շնորհակալություն։ Իսկ ինչու պիտի ստորագրի, եթե առանց թղթի կտորի, առանց այդ բարաթի Հայաստանի այսօրվա իշխանությունները, պաշտոնական Երևանը բոլոր երևակայելի եւ աներևակայելի զիջումների գնում է, ինչու ինչ որ թղթ ստորագրի։ Հայտարարել են, որ տեքստը պատրաստ է, ի դեպ, եթե Ադրբեջանը դրա մասին չհայտարարեր, ես չգիտեմ, Հայաստանի իշխանությունները դրա մասին կխոսեին, թե էլի կփորձեին կոծկել, բայց բազմաթիվ նախապայմաններ է դնում։ Սահմանադրության փոփոխություն, միջանցքի հարց, պատերազմական հանցագործների արտահանձնման հարց, հայցերի հետ քաշում։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանի վրա եթե լուրջ ճնշում չլինի, Ադրբեջանը այսօր որևէ թուղթ չի ստորագրի։ Որևէ թուղթ չի ստորագրի։ Դուք կարծում եք, որ Փաշինյանը կարող է ճնշել Ալիևին։ Լավ, կարող է ճնշվել։ Թող դիմի հիմա։ Նենց գաղտնիքներ ունեմ, ես կպարտադրեմ խաղաղություն։ Դե թող գնա պարտադրի։ Հələ դեռ ինքը միայն խորհրդանի ներսում է ասլան կտրում։ Ի դեպ այն ժամանակ, երբ դահլիճում ընդդիմադիրներ չկային։ Իրականում Շնորհակալություն։ Իրականում տենց։ Իրականում իմ լրատվական կայքն է, պարոն։